Չոր սադար էր, էդի ո պետա մինքի չեցուցինք, չոր սադար այդի վերի սադար գես ու գերսարասք է, կնեին այս տեղա միվ մարդոգյանիք տաղացավ, ամենում է դիղին կնեինք, ես են վերի սադար, վարի սադար, ծաղ գողինքը պերեինք Բոլորշել ձնգրինք այսի ուդայի մեջ, տասնևից ճան, հետու պարնվիլ ենք, մաս-մասերել գնացերել, մի գեսը գավրին ծուխում, գեսը բելարեջնսկ, գեսը աչրիադնի արմար էր, մնացել եմ մենա ես։ Հեգրնեք ես չեմ բարնեք արին դատ։ Ասո կում է, լիմ է։ Ենա ձտես հոցիլա, դիդիաք է պերածարան, որ գոգտա են իր։ Ենդին չմնած ապրելու ես մայրական հողը թոնի միշամը։